Ապրել, ապրել այնպես ապրել, որ Սուրբ Հողը երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Ապրել, ապրել այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրությունը, ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, համբերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրությունը։ Սա կարծես թե ինքնակենսագրական բառեր, որովհետև Սևակ հենց այդպես ապրեց, և այդպես ապրեցին շատ ու շատ մտավորականներ, որոնք ամբողջ գերհզոր տերության դեմ փորձում էին պահել ազգային ինքնությունը, փորձում էին պաշտպանել, պահել, վեհացնել մտավորականի կոչումը։ Այս տեսանկյունից թերևս անկյունադարձային պետք է կոչել շատ մտավորականների, որոնք կարողացան իրական հայ մտավորականի տեսակը արարել մեր ժամանակակից, մեր օրյա մտավորականի։ Բարև ձեզ, սիրելի ռադիոլսոներ և ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում հայ ու տեսակ հաղորդաշարն է։ Այսօր կփորձենք մի փոքր զրուցել, որն է մտավորական, արդյոք ունենք մենք մտավորականներ, արդյոք կարիքը կա այդ մտավորականին, արդյոք իշխանությունները հասկանում են հարգը, գնահատում են հարգը մտավորականի, եթե ինչքան առանց մտավորական, ինչքան ազատ մտավորականությունից, այնքան խաղաղ կքնեն և խաղաղ կանեն իրենց ոչիրը։ Արդյոք կա այդ մտավորականությունը, արդյոք պահանջը կա, հրամայականը կա մտավորականություն ունենալու, թե այլևս դրա կարիքը չկա, մանավանդ որ մենք համարում ենք, որ 30 տարի է անկախ ենք։ Շատ բարդ հարց է, պետք է մտավորականությունը, և չի խանգարում արդյոք, որտեղ շատերը սովորել են այդպես անխիղճ ապրել, որկրով ապրել, մի փոր հացով ապրել, մի տակ մուշտակով ապրել, մի շքեղ ավտոյով կամ մի շքեղագույն բազմահարկ առանձնատնով ապրել, բայց ինչ-որ մարդիկ հանկարծ ստանձնում են խղճի պարտականությունը, դառնում են խիղճը հասարակության, եթե իհարկե այդ հասարակությունը կա։ Ակամայից հիշում եմ 90 թվականին մոտարապես այս օրերին աշնան Վիկտոր Համբարձումյանի և Սոս Սարգսյանի գլխավորությամբ մի քանի հայ մտավորականներ հայտարարեցին հացադուլ Մոսկվա քաղաքի նույնանուն հյուրանոցում, և նրանք պահանջներ ունեին խորհրդային հզոր երկրից, և չէին ծվարել Երևանում, Երևանից չէին, որ հոխորտում էին իշխանություններին, գնացել էին հենց նրանց սրտի տակ, նրանց Կրեմլի աստղի շողերի տակ, և հայտարել էին իրենց հացադուլը, և նրանք անհողդող էին, և 82 համյա զառամյալ Վիկտոր Համբարձումյանը, աշխարհառչակ, և Սոր Սարգսյանը, մեր օրյա նահապետներից, ազգի նահապետներից, մեր մշակույթի նահապետներից, և նրանք հանդրդվելիորեն երկարաժամկետ հացադուլ հայտարարեցին, և վերջում իհարկե նաև ոչ ավելի նվազ մտավորական, ոչ ավելի նվազ ազգային խնդիրներով, ազգի ճակատագրով մտահոգված վեհապար Վազգեն Առաջինը հորդորով դիմեց հացադուլավորներին և բաց նամակով դիմեց Գարբաչով անձին, որպես խորհրդային միության նախագահ, դիմեց հորդորով հարցերին լուծում տալ և դուրս բերել հայ մտավորականներին հացադուլից։ Կան արդյոք այդ մտավորականները այսօր, չեմ ասում համաշխարհային հռչակի կամ ազգային ճանաչողության տեսանկյունից նրանց հավասարաժեք Վիկտոր Համբարձումյանին ու Սոս Սարգսյանին հավասարաժեք մտավորականներ,
բայց կա այդ տեսակը, այդ կեցվածք ունեցող մտավորականությունը, չի գրպանվել արդյոք մտավորականը։ Գիտեք, գիտնականը, արվեստի գործիչը դեռ մտավորական չէ, դրա համար կա գիտնական կոչումը, կա արվեստի գործիչ, կա կոմպոզիտոր, բանաստեղծ եւ այլ, մտավորական մի քիչ այլ է, մի քիչ ավելի խոշոր երևույթ է, դա քաղաքացու կեցվածք է, դա ազգի խիղճը լինելու կոչում է, եւ կարող է բացարձակ այդ մարդը ոչ արվեստագետ լինել եւ ոչ էլ գիտնական, այլ ազգի խիղճը լինել։ Այս տեսանկյունից շատ շատ խորհրդանշական է այս ամենը։ Ես հիշում եմ, երբ որ Սասնա ծառերի ժամանակ ինչ-որ մեկը զանգեց ինձ և խնդրեց, որ նամակ ստորագրեմ Սասնա ծառերին ուղված։ Ես առանց լսելու նամակը ասացի, որ հրաժարվում եմ։ Ասացին, որ դե մի րոպե լսեք, այս նամակը կարևոր է, ազգը ստրեսի մեջ է, պարակտված է։ Ասի, կներեք, դուք արվեստագետ եք, ես նախկին կիբեռնետիկ եմ և դրամաբանությունս ինձ հուշում է, եթե ես նամակ եմ գրում, նամակի տակ եմ ստորագրում երկու կողմերից մեկին, իսկ ակնհայտորեն երկու կողմներ պայքարի մեջ, նախագահականը, այսինքն երկրի իշխանությունները և ըմբոստները, Սասնա ծռերը, որոնք ընդվզել էին այդ իշխանության կարգու կանոնի դեմ։ Եթե ստորագրում եմ այդ նամակը, ակամայից ստորագրում եմ այն փաստաթուղթը, որ ես երկրի իշխանությունների կամակատարն եմ։ Այո, ոչ ավել, ոչ պակաս, կամակատարը, որտև ինձ մտահոգում է երկրում ծագած խնդիրը և ոչ թե անձը։ Եթե ինձ հորդորեին այդ պահին երկրի նախագահին նամակ գրել, ես նորից չէի գրի, որովհետև ես ակամայից կդառնայի Սասնա ծռերի անդամ։ Ուրեմն նամակ գրելու փոխարեն ես ուղղակի պիտի գնայի, մտնեի իրենց մոտ, ՊՊՑ գունդ և դառնայի իրենցից մեկը։ Լավ է թե վատ, ես իմ տեսակետն ունեի, որը երկու կողմերից էլ տարբերվում էր, և ես դրա մասին բարձրաձայնում էի, որը ինչ-որ չափով որևէ կողմին հաճո չէր, բայց ես ունեի իմ տեսակետը, որը պիտի բարձրաձայնեի։ Բայց հայտնվեցին մարդիկ, որոնք նախագահի մոտ այդպես քննարկեցին ծագած խնդիրները, չգիտես ինչու նախագահն մինչ այդ չէր էլ տեսնում այդ խնդիրները, և միայն երբ որ ժողովրդական լեզվով ասած բանը բանից անցավ, նոր հասկացան, որ երկրում խնդիր կա։ Հիմա այսպես նախկին իշխանությունները ասում են, այ մենք որ կայինք, այսպես էր, այս իշխանությունները կերտվել են նախորդ իշխանությունների ապականությամբ, և այն ահռելի զանգվածը, որ դուրս էր եկել ոչ թե այսօրվա իշխանություններին պաշտպանելու, այլ նախկին իշխանություններից ազատվելու, լավագույն ապացույցն է, թե ինչ էին անում նախկինները։ Բայց դա չի ազատագրում այս իշխանություններին իրենց բազում ու բազում, միգուցե ավելի շատ, ավելի մեծ, ավելի գլոբալ խնդիրներից, քան թե նախորդներին էին անում։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ սթափվելու ժամն է, մտավորականության սթափվելու ժամը, իրական մտավորականության, ոչ գրպանված, ոչ գերագրամանի կողքը տակուկ տեղ գտած, ոչ սեփականաշնորված, մի անգամ շատ բարձրաստիճան պաշտոնյայի հետ հանդիպման ժամանակ, երբ որ ինձ հորդորվում էր մի քիչ զուսպ լինել արտահայտությունների մեջ, մի քիչ կորեկտ լինել և մի քիչ մտածել, թե դա հասարակության վրա ոնց կանդրադառնա, ես ուղղակի պատասխանեցի, որ ձեզ և ձեր իշխանություններին ժամանակը երևի թե կների ամեն ինչ, բացի երկու բանից։ Այդ մարդը զայրացած հարցրեց, և որն են այդ երկու բանը։ Առաջինը երիտասարդության կուսակցականացումը։ Երբ որ ինստիտուտների բոլոր այդ երիտասարդական ուսանողական խորհուրդները դարձել էին խողովակ ամիջապես պատգամավորի աթոռին, ամիջապես նախարարի աթոռին հայտնվելու այդ կարիերային, այդպես սրընթաց վերելքների,
Եվ որպես օրենք այդտեղ հայտնվում են մասնագիտության մեջ ոչ մի հաջողություն չունեցած մարդիկ, եւ դա դեռ խորհրդային տարիներից է, կոմսոմոլը, պարտկոմը եւ բոլոր նրանք էին, ովքեր չէին ասել հաջողության գիտության մեջ, արվեստի մեջ, որովհետեւ Վիկտոր Համբարձումյանը կարիք չուներ գերագույն խորհրդի նախագահ լինելու, կամ Սուրբ Սարգսյանը կարիք չուներ ազգային ժողովի նախագահ լինելու կամ վարչապետ դառնալու, որտեղ նրանք շատ ավելի լուրջ խնդիրներ էին լուծում և օրվա իշխանություն չէին, այլ հավերժական հոգևոր ուսուցիչ ազգի համար։ Ես երկու դրվագ էլ նախկին մտավորականությունից կամ իշխանություններից ուզում եմ հիշեմ։ Առաջինը դա Հովսեփ Օրբելին է, երբ Ստալինի հրամանով բարձրաստիճան մի գնդապետ թե գեներալ ազգային անվտանգության մտնում է Էրմիտաժի տնօրեն Հովսեփ Օրբելու աշխատասենյակ և սեղանին դնում հրամանը Իոսիֆ Վիսարիոնի Ստալինի, որ պիտի ներկայացվի ցուցակը Էրմիտաժում աշխատող բոլոր ազնվական ծագում ունեցող, իշխանական ծագում ունեցող մարդկանց և անապաղ բոլորին աշխատանքից հեռացնել։ Երբ Օրբելին հասկանում է, որ անիմաստ է այս մարդու հետ երկար այդպես հոգնեցուցիչ բացատրություններով հասկացնել, որ դա անմիտ մի մտահղացում է և չպիտի լինի այդպիսի մոտեցում, հասկանալով, որ ազգային անվտանգության այդ աշխատակիցը բարձրաստիճան, միևնույն է այնքան բութ է և այնքան ծառայակատար, ծառայամոլ ենթակա, որ ինքը ուղղակի իր տիրոջ հրամանն է կատարում և ոչ մի քայլ հետ չի գնալու։ Եվ իր գրասեղանից վերցնում է մի մաքուր թուղթ և շատ մեծ և յուղոտ ձեռագրով գրում Իոսիֆ Աբգարի Օրբելի, մի շատ այսպես հաստկից է քաշում տակը և տակը գրում Հայ իշխան։ Եվ այդ թուղթը նետելով գնդապետի վրա, հեգնանքով ասում է, իսկ հիմա ջանք թափեք հեռանալ իմ աշխատասենյակից։ Այն տարիներին, դա 36 թվականներ, այն տարիներին ազգային անվտանգության ծառայակիցը, աշխատակիցը կարող էր ուղղակի գնդակահարել տեղում Հովսեփ Օրբելուն, չէի ենթարկվելու իշխանություններին դիմադրություն ցույց տալու համար։ Եվ որով է մեկը նրան չէր մեղադրելու, և Օրբելին շատ լավ գիտեր դա, և Օրբելին գիտեր, թե ինչպիսի այդպես հակամարդկային արարքներ էին կատարում խորհրդային միությունում Ստալինի հրամանով, Բերիայի հրամանով, բայց նա մտավորական էր, նա չէր կարող այլ կերպ լինել, նա չէր կարող իր պաշտոնի համար, որ մնար պաշտոնին կամ իր կյանքը փրկեր, չէր կարող այլ կերպ, այլ կեցված կընդունել։ Մի ուրիշ մարդ Դանուշ Շահվերդյան, Հայաստանի այն ժամանակվա կառավարության մինիստրների խորհրդի նախագահի տեղակալ Դանուշ Շահվերդյանը, որը հանդգնեց Ստալինին համոզել, որ Հայաստան եկող հայրենադարձների վերջին նավով, իսկ կոմունիստները մի նավի վրա հրդեհին բռնկեցրել և մեղադրել դաշնակներին, և այդ մեղքը բարդելով հայ ժողովրդի վրա, հրաման կար այդ մի վերջին նավն է գա ու դադարեցնել, որովհետև իմպերիալիզմի ներկայացուցիչ հայերը, որ դրսից էին գալիս, փորձում են սովետական նավը վառել։ Բայց Դանուշ Շահվերդյանը կարողանում է համոզել պետական բարձր պաշտոն զբաղեցնող Դանուշ Շահվերդյանը, փորձում է համոզել Ստալինին, որպեսի Կոմիտասի աճյունը այդ վերջին նավով վերադարձվի, հայրենադարձվի։ Իհարկե հեշտ չէր Ստալինին համոզել, բայց Դանուշ Շահվերդյան իր բոլոր կարողությունների սպաս է դնում և հիմնավորումներով, որ Սփյուռքի վերաբերմունքը Սովետ միության նկատմամբ և ամբողջ աշխարհում ծրված հայերի դրական վերաբերմունքը և տեղում իրենց կատարած այդպես պրոպագանդը խորհրդային իշխանություններին պաշտպանելու շատ մեծ ալիք կբարձրանա, եթե Կոմիտասի աճյունը հայրենադարձվի։ Եվ Ստալինը համաձայնվում է, բայց միանգամից Կոմիտասի հայրենադարձվելուց և հուղարկավորության պրոցեսի ամբողջը հասկանալուց հետո, հասկանալով, որ
Կոմիտասի հուղարկավորությունը, հայրենադարությունը շատ ավելի մեծ ազգային ալիք բարձրացրեց եւ մի անգամ եւս հայոց հոգու մեջ անկախության, այդ ազգային ինքնության հզոր ալիք բարձրացավ։ Եվ բնականաբար Ստալինը չէր կարող ներել այդ խաբեության, ճակերտներով խաբեության համար, եւ Դանուշ Շահվերդյանը վճարեց իր կյանքով, նրան գնդակ արեցին։ Նույնը Թամանյանը, որը ինչպես իր աշակերտներից մեկը Թամանյանի տղայի թաղման ժամանակ մի սեղանի շուրջ մեզ ասեց, Թամանյանի բախտը բերեց և նա մահացավ քաղցկեղից 36 թվականին։ Այլապես բոլոր թղթերը պատրաստ էին և ստիպել էին անգամ իր սաներին ստորագրել, որպես ազգայնամոլական ճարտարապետություն ստեղծող մեկին, որպեսի նա նույնպես ձերբակալվի և աքսորվի։ Փառքասով, որ չգիտեմ լեզուս ոնց է պտտում, փառքասով, որ նա քաղցկեղից մահացավ, որովհետև գոնե մենք Թամայանի շիրիմ ունենք։ Եվ շատ մեծ ջանքեր պահանջվեց, որ նրան պանթեոնում հուղարկավորվի և գերեզմանաքար ունենա ընդհանրապես, որտև նա դիտվում էր որպես ազգայնամոլության խորհրդանիշներից մեկը։ Ասեմ, որ այդ տարիներին Թամանյանը լինելով երկարաժամկետ, երկարամյա Երևանի գլխավոր ճարտարապետ, Երևանի գլխավոր հատակագծի մի քանի հատակագծերի հեղինակ, Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտից բռնած մոտ 10-ից ավելի հայկական հայաստանյան քաղաքների ընդհանուր հատակագծերի հեղինակ եւ այլն, նա հրաժարվեց կոմունիստական կուսակցության շարքը անցնել եւ ասեց, որ ինքը միայն ճարտարապետ է եւ զբաղվում է իր գործունեությամբ, ինչը որ իհարկե չէին կարող ներել։ Ծաղր կլիներ, եթե Կոմիտասը հանկարծ կուսակցական լիներ և հիմա հանկարծ հայտարարել, որ ես սատարում եմ այս կուսակցությանը կամ իշխանությանը, հայ մտավորականը իշխանության հետ կարող է մեկ լինել միայն ազատագրական նկրտումների մեջ, միայն հայրենիքի պաշտպանության խնդիրներում, մնացած բոլոր երևույթներում մտավորականը հենց նա է, ով պիտի միշտ սաստ պահի իշխանություններին, որպեսզի նրանք ազգային ուղուտ չշեղվեն, պետականաշեն ուղուտ չշեղվեն։ Իսկ մեր մտավորականության մեծ մասը վաղուց գրպանված է, և ամենացավալին, որ նախորդ իշխանությունների գրպանից շատ ճարպկորեն հայտնվեցին ներկա իշխանությունների գրպանը, և որևէ մեկ քննադատություն, որևէ մեկ խիստ խոսք, և կան իհարկե մտավորականներ, որոնք ոչ սեփական տեսակետ, այլ նախկինների տեսակետով հորդորով են հանդես գալիս, դեռ չեն կարողացել կամ չեն ուզեցել այն տաքուկ գրպանից դուրս գալով հիմա հորդորում են այս իշխանությունների դեմ, բայց ազգային հորդոր, ազգային սրտացավություն, ազգային խոսք ցավոք սրտի հայոց աշխարհում շատ քիչ է ինչ։ Սևակ ասում է, լինես մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով լուր տապակվես։ Այդ մենքին խառնվելու ցանկությունը կորել է։ Իհարկե նախորդ իշխանությունները հայտարարում են, որ գիտությունների ազգային ակադեմիան ծերակույտ է և փակել է պետք, և շենքերը վաճառել է պետք, մեզ պետք չեն գիտություն, կամ ինչ-որ մեկը հայտարարում էր, որ միայն անգիտությունը պիտի ֆինանսավորվի, որը եկամտաբեր է։ Եթե ինքը եկամտաբեր է, ինքը ինքնաֆինանսավորմամբ էլ կկարողանա զարգանալ։ Եվ եթե դուք լինեիք իշխանություն մեսրով Մաշտոցի օրոք, մենք երևի թե հայոց այբուբեն էլ չունենայինք։ Ոնց կարող է հայրենագիտական կամ հայաճանաչողական, չգիտեմ, հայրենաճանաչողական գիտությունը հանկարծ եկամտաբեր դառնա, և ով է ֆինանսավորելու, թուրքը, Ռուսաստանը, Իսրայելը, այսինքն այն, ինչ որ մեզ դարձնում է ավելի տոկուն, ավելի դիմակայուն, հազարամյակների մարտահրավերներին դիմակայող երկիր սերունդ է դարձնում, դա պիտի ֆինանսավորի թուրքը,
Եվ ով, եթե ոչ մենք, եթե ոչ սեփական իշխանությունը, թե միայն այն մարդիկ, որոնք գրպանվել են, մենակ նրանց ֆինանսավորենք, որովհետև նրանք նաև տրիբունն են գովքը երկելու։ Ես շատ անգամ եմ ասել, նախընտրական քարոզարշավների ժամանակ չեմ ուզում քննադատեմ իմ ընկերներին, ովքեր արվեստագետներ են և բոլորը հայտնվում են հարթակներում, երգում են այս իշխող կուսակցության կամ անդիմության և այլնի համար։ Պարոնայք իշխանավորներ, քաղաքական գործիչներ, անբարոյական է արվեստագետին կներեք փչացնել ձեր քաղաքական խաղերի համար։ Եվ այդ մտավորականը ոնց պիտի հետո խոսի ինքնությունից, ոնց պիտի խոսի անկախ նկարագրից։ Գիտեք, քանի մտավորական փչացրեցիք, ումով կարելի էր սերում դաստիարակել, գայթակղեցիք, և շատերը իրենցից չդիմացան այդ գայթակղությանը, քավլիցի, Վիկտոր Համբարձումյաններ են պետք, Օրբելիներ են պետք, Դանուշ Շահվերդյաններ են պետք, սթափվեք պարոնակ իշխանավորներ, գնահատեք այն մտավորականներին, որոնք չեն գրպանվում անգամ վտանգի և ձեր կողմից արհամարված լինելու, վտանգված լինելու վախի ներքո, չեն գրպանվում, իրենք են կերտում ազգի ապագան, իրենք հավերժինն են, դուք անցողիկ եք։ Երբ որ նույն Վիկտոր Համբարձումյանը Խորհրդային Միության Գերագույն Խորհրդի նիստի ժամանակ զեկույցը իր ելույթը ունենալուց Գարբաչով կոչված հրեշը անջատեց բարձրախոսը, Վիկտոր Համբարձումյանը շուր եկավ և ասեց, հիշում եք, ով էր Նյուտոնի օրոք Անգլիայի արքան։ Գարբաչովը անակնկալի եկած ասեց, ոչ, չգիտեմ, ասեց, ձեզ էլ չեն հիշի, պարոնայք իշխանավորներ, այնպես արեք, որ ձեզ վրամ շապու հարքայի նման հիշեն, որպես մաշտոցին սատարող մարդ, որը ստեղծեց մեր ինքնության գաղտնագիրը, վրամ շապու արքա եղեք և ոչ թե տականք, ովքեր չարենցի գլուխ են ջարդում, ու մորոք մտավորական է, ոչնչացվում, ու մորոք Թամանյան են ոչնչացնում, ու մորոք ազգային սրբություններ են պղծում, ձեզ էլ երևի կհիշեն, բայց ոչ աղոտքներում, ոչ փառաբանությունների ժամանակ։ Քավլիցի, ով հավերժինն է, Կոմիտասի ձեռից իր ավերժի ծուպը չեք խրելու, ուզում եք կոնսերվատորիա անունն է հանեք, այդ թանգարանն է վերանվանեք Բյուրբուլողլիի անունով, մեգուցե ձեզ այդպես ավելի սազական լինի, կամ ձեր հոգուն ավելի հոգեհարազատ լինի, հետո մեր բարեկամների հետ այդ խաղաղությունը, չակերտավոր բարեկամների հետ, ձեր բարեկամների հետ այդ հարաբերությունները ավելի ջերմ կկառուցվեն, Պանթեոնը կոչեք, մի չգիտեմ, անուն էլ չգիտեմ, որովհետև այդ ազգը այդպես էլ հանճար չի էլ ծնել, որ ինչ-որ անուններ տան։ Կոչեք, հանեք, միևնույն է, դուք մեկ օրվա կյանք ունեք, Կոմիտասը հավերժինն է, փոխեք այբուբենը, ձերը ստեղծեք, Արիտուն ծրագիրը ավարտվեց, սկսվեց քայլ դեպի տուն, Կրթության ազգային ինստիտուտը լուծարվեց, ստեղծվեց կզնակը, կրթության զարգացման, չգիտեմ, լավ, հետո, մինչև ուշ, կարող է, ոնց որ Մոլի Քրիստոնյաները ասում են, Հայոց պատմությունը 301 թվականից է սկսվում, կարող է մի օր ասեք, որ Հայոց պատմությունը 18 թվականից է սկսվում, 2018, որտև մենք ուծե դաշնակցական կուսակցության համար Հայոց պատմությունը 1918 թվից է սկսվում, բավական է ազգը բզկտեք, բավական է մտավորականությունը ոչնչացնեք, դուք կոչված եք մտավորականությանը ամբիոն դառնալու, որպեսի մտավորականության խոսքը հասնի ազգին, մի օր մենք էլի կունենանք Վազգեն Վեհապար կամ Հայոց Հայրիկ Խրիմյան կամ Գևորգ 5-րդ տպխիսեցի, որը
փախչելու հորդոր հնչեցնող զորահրամանատարներին ասեց, չէ տղեք, ձեր կաթողիկոսը փախնող տղերքից չէ։ Մի օր կունենանք այդ տեսակը նորից, մի օր կհպարտանանք մեր կաթողիկոսով, մի օր կհպարտանանք, կուժեղանանք, զորեղ կզգանք մեր իշխանությունից, այազգային թիկունք դարձած, քաջազնունուն վայել մաքրագործ սրբակրոն մարդու երևույթով, նժդե ունենալու։ Մի օր կլինենք այդպիսին, մի օր իշխանությունը մտավորականին վայել կեցված կունենա, թե մտավորական փոշիացնելու առաքելությունը շարունակվելու է։ Ստափվեք, պարոնակ, ստափվեք առաջին հերթին մտավորականությունը, ստափվեք, որովհետև նույնիսկ եթե դուք Կոմիտասից էլ ավելի հանճարեղ եք, փոշի եք դառնալու դարերի ցալքերում, եթե դուք մտավորական չեք, եթե դուք ազգի զավակը չեք և ազգի խնդրով տարապողը չեք։ Ես վառ օրինակ ունեմ, Տեր Միքելյանց ազգանունով մի ճարտարապետ, որը մոտարապես հասակակիցն էր Ալեքսանդր Թամանյանի, երբ որ Հայաստանը անկախանում է, Բաքվի և Թիվլիզի հռչակավոր շենքերի մեծ մասը կառուցած Տեր Միքելովը, որը հիմա ասում ենք Միքելյանց, բայց Տեր Միքելով էր ստորագրում, իսկ Թամանովը Ռուսաստանից եկավ և դարձավ Թամանյան, վերախմբագրեց իր ազգանվան ավարտը, վերջացած։ Երբ որ Տեր Միքելովին ասեցին, Հայաստանն արդեն անկախ է, պետք է գնալ հիմա Երևանը կառուցել, հայոց մայրաքաղաքը կառուցել, նա պատասխանեց, իսկ ով էին փողը տալու, և դրա համար իրեն ոչ մեկ չի հիշում, Երևանում ոչ մի տուն չկա, իր շենք չկա իր կառուցումով, դե մի շենք կա հրապարակի կողմերում, բայց Թամանյանը եկավ, իր երկու որդուն այստեղ կորցրեց, եկավ տիֆոտ Երևանում իր երազանքների մայրաքաղաքը գծելու, և այս էլ 30 տարի անկախ Հայաստանի իշխանությունները փորձում են պղծել, ոչնչացնել Երևանի թամանյանական դեմքը, բայց այդպես էլ չեն կարողանում։ Գնահատեք, որն եք դուք ուզում լինեք, կշռադատեք, մտածեք, ես վստահ եմ, որ ազգը երկնելու է նոր մտավորականների, վստահ եմ Կոմիտասի ճշմարտացիության մեջ, Կոմիտասն ասում էր, սուտ է, մի հավատացեք, որ ազգը մեռնում է, որտև երբ որ կրկին անգամ շատ վատ կլինի և բոլորին կթվա, որ հեսա, ուր որ է ազգը մեռնելու է, ազգի արգանդը չի համլանալու, ազգը երկնելու է, ևս մեկիմ նման խենտ ու ազգը վերածնվելու է, մեռածն է մեռնում, կասեր նժդե, մահ չկա տիեզերքում, մտածեք պարոնայք, նախկինների, ներկաների գրպաններում փշրանքներ խժրող մտավորականներ, մտավորականներ իհարկե ճակերտներով։ Երբ խոսքս ավարտեմ Նժդեհի համեմատությունով, կգերադասեի Դիոգենեսի նման բավարարվել տակառով, քան Արիստիպոսի նման հաց կատակ անել թագավորական սեղաններին, երբ արքան մոտեցավ Դիոգենեսի տակառին և ասեց, ես լսել եմ քո մասին, գիտեմ դու ով ես, և եկել եմ իմ արքայական աջակցությունը քեզ ցուցաբերելու, ինչով կարող եմ քեզ օգտակար լինել։ Դիոգենեսը պատասխանեց, սկզբի համար որպես նախաբան, խնդրում եմ մի ծածկեք իմ արևը, հեռացեք այստեղից, սա իրական մտավորականը, չգրպանված, վե, հպարտ, միգուցե աղքատ, միգուցե սոված, բայց հպարտ իրեն բաժին հասած տակառով, մենք տակառում էլ կերտելու ենք, արարելու ենք, և թույլ չենք տալու, որ որևէ մեկ իշխանավոր, թե ընկեցիկ մի մտավորական կամ հոգևորական պարտվածի թիկնոցը որպես զսպաշապիկ հակցնի ազգի ուսերին։ Նոր սերունդը ձերը չի լինելու,
Նոր սերունդը Նժդեհինն է, Մոնթեինն է, Լեոնիդինն է և այս պատերազմի նահատակներին, համահներինն է։ Նոր սերունդը չի հակնելու ձեր կարած պարտվածի թիկնոցը։ Նոր սերունդը իր թիկնոցն ունի։ Եվ դա այն թիկնոցն է, որը հայոց արքաների ուսերն էին զարդարում և որը կոչվում էր ծիրանի։ Հավերժ ծիրանին և հայոց հավերժի գույնը այդ ծիրանին և ծիրանափողը, ծիրանաձայնը, ծիրանահամը շարունակելու են արարել հայոց անկախությունը, վեհությունը, հայոց իրական տեսակը, որը ցավոք ձեզ համար երբևէ ընթերնելի չի դառնալու։ Սիրելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում հայու տեսակ հաղորդաշարն էր և այսօրվա մեր թեման խորհրդատություններ իրական մտավորականի նկարագրի շուրջ։ Շնորհակալություն, կհանդիպենք։